Հարգելի հայրենակիցներ, Հայաստանում, Արցախում եւ Սփյուռքում։ Արդեն որ երրորդ անգամ Արցախի խորհրդարանը արտակարգ ռեժիմով հավաքվում է արտահայտելու Արցախի ժողովրդի կամքը, վերահաստատելու Արցախի դիրքորոշումն ու պահանջը ինքնորոշման իրավունքից չշեղվելու մասով։ Հավաքում ենք ոչ թե Ադրբեջանի կամ միջազգային հանրության ոչ հայանպաստ հայտարարություններին արձագանքելու, այլ ցավալիորեն մայր հայրենիքի իշխանությունների, մեզ երաշխավորված կործանման տանող հայտարարություններին պատասխանելու։ Ընդամենը մի քանի տարի առաջ անգամ ամենավատ երազում չենք կարող պատկերացնել, որ Արցախի խորհրդարանը ստիպված է լինելու գրեթե ամեն ամիս իր հայտարարություններով փորձել զսպել Արցախը Ադրբեջանի կազմում դիտարկող հայաստանյան իշխանությունների հայտարարություններին ու դրա գործնական իրականացմանը միտված քայլերին։ Սա մղձավանջ է, ոչինչ ավելին։ Սկզբից հայտարարվեց նշաձողի իջեցնելու մասին, հետո հայտարարվեց, որ տեղ գյուղից այն կողմ Ադրբեջան է, հետո ինքնանշման իրավունքից նահանջ կատարվեց դեպի իրավունքների ու անվտանգության մասին անհասկանալի ու անորոշ ձևակերպումների։ Իսկ այսօր արդեն Հայաստանի իշխանությունները բացահայտ հայտարարում են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ընդունելու մասին 86600 քառակուսի կիլոմետր տարածքով ներառյալ Արցախը։ Հայաստանի իշխանությունների 5 տարի շարունակվող քաղաքական աճպահարություններն ու մանիպուլյացիաները, սեփական ապիկարությունն ու անհերատես քայլերը միջազգային հանրության կամ նախկինների վրա բարդելու չվերջացող զառանցանքները մեզ ամեն օր տանում են դեպի կործանարար հետևանքներ։ Հիմա էլ ասում են հասեք, իջեք, հասել ենք։ Հայաստանի սիրելի քույրեր եւ եղբայրներ, Հայաստանում եւ Սփյուռքում օրհասական վիճակում գտնվող Արցախը փրկելու, որթեգրած ուղուտ շեղվելու Հայաստանի իշխանություններին ուղված մեր կոչերն ու հորդորները միտումնավոր եւ դիտավորյալ կերպով որակվում են անհասկանալի։ Էլ ինչպես ասենք, որ հասկանան։ Հայաստանի իշխանությունների նպատակն ու գործողությունները այլևս պարզից էլ պարզ են։ Իսկ դուք, սիրելի հայրենակիցներ, դուք ինչպես եք ապրելու հայրենիքը կորցրածի եւ 120,000 հայրենակիցներին բախտի կմաճուկին հանձնածի խարանով։ Ինչպես եք արդարանալու պատմության առաջ ձեր անտարբերության ու անգործության համար։ Ինչպես։ Ամեն ինչ չափու սահման ունի, իսկ սահմանները արդեն հատվել են վաղուց։ Դուք արդեն իսկ պետք է հասկանայիք, որ Արցախը տանկ ու պրծնեն կեղծ ու շինծ ու թեզը այսօր հասել է Սյունիքին, Գեղարքունիքին, Տաուշին, Վայոց ձորին, վաղը հասնելու է ձեր դուռը, խոստանալով, որ ապագա կա։ Դուք պետք է հասկանայիք, որ մեր տունը քանդողը պարտվողականությունն է, եւ այդ պարտվողականությունը արդարացնելու համար ամեն անգամ թվացյալ անկեղծությամբ հորինվող նոր ստերը։ Այո, սահմանները հատվել են, երբ թիրախավորվում է հայ-առաքելական եկեղեցին, երբ բռնի ուժի են ենթարկվում կամ կալանավորվում մեր սուրբ նահատակների ծնողները, երբ ստիպում են մոռանալ Արարատը փոխարենը մտածել Արագածի մասին, երբ ցեղասպանության վրիժառումներին նվիրված կոթողի կանգնեցումը համարվում է սխալ որոշում ու նմանատիպ բազմաթիվ կարմիր գծերի հատում։ Հարգելի հայրենակիցներ, ընդունեք այս խոսքերը որպես արցախահայերի որդիական աղերսանք։ Ամեն գնով կանգնեցրեք պատմության կործանարար ընթացքը, հակազդեք Արցախի վերջնական կորստին տանող հայաստանյան իշխանությունների գործողություններին։ Մի թողեք, որ վաղը պատմության աղբար կգնետվելիք այսօրվա իշխանությունները փակեն հայ ժողովրդի պատմության վերջին էջը։ Շնորհակալություն, պարոն Ստեփանյան։ Պարոն Հարությունյան, խնդրեմ, թող պատրաստվի Արթուր Մոսյանը։